Երևան, Երևան, իմ միակ օթևան, ես կանցնեմ, կգնամ, դու ապրիր հավիտյան, Երևան։ Լավն է, էլի, էս մեր Երևանի օդն էլ լավն է։ Հրաշք, հրաշք, հրաշք։ Անձրևից հետո շշմելու է այսօր։ Էս արևը կլինի։ Հա։ Հարութ։ Հարութ, էն կտուրը տեսնում ես։ Որ, Արս ջան։ Կարմիր կտուր կա, այս մատիս ուղղությամբ հլը նայ։ Հա, տեսա։ Դրանից մի քիչ էս կողմ մի հատ ուրիշ կտուր ա, կանաչավուն, մի քիչ մուգ, մի քիչ բաց ներկում։ Կանաչ, կանաչ, կանաչ։ Հա, հա, տեսա, տեսա, տեսա։ Հիմա մի քիչ էլ արի աջ, բարձրացի վերև, տեսնում ես, է ծայրին։ Հա։ Մի հատ ծխնելույզի նման բան ա ու ծուխ ա դուրս գալիս թեթև։ Հա, ծուխ ա, հա։ Տեսնում ես։ Տեսա, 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 հա։ Էդ էլ ես տեսնում։ Հա։ Դրանից մի քիչ էս կողմ իջի, իջի ներքև, հա, ուղիղ, նայ, սպիտակոտ սենց շենք ա, բաց գույնի։ Ու պատշգամբը, բալկոն, խառը լվացք ա փռած, տեսնում ես։ Ահա, այդ ինչ լվացք են փռել, պարան, չեն էլ ամաչում, էս ինչ է։ Ամոթ ա։ Լավ, մի քիչ էլ էս կողմ արի, մի բաց պատուհան ա, Հարութ։ Հա։ Բաց պատուհան ա, ներքևն է ծաղիկներ ա, հա, հա, ծաղկամա։ Տեսա, տեսա, տեսա։ Ու մի հատ սիրուն աղջիկ ա կանգնած, լրիվ մերկ, տկլոր։ Տեսնում ես, Հարութ։ Արա, տեսա։ Արա, ես չեմ տեսնում։